Մի քանի օրից կլրանա 1999 թվականի հոկտեմբերի 27-ի ահաբեկչության 20-րդ տարելիցը։ Երեք հայտնի դարձավ, որ ահաբեկչական խմբի պարագլուխ Նայիրի Հունանյանը, օգտվելով քրեական և քրեակատարողական սահմանադրությամբ ստացած իրավունքից, դիմել է պետական մարմիններին պայմանական վաղաժամ ազատ արձակման հարցով։ Այս հարցն արդեն իսկ բուռն քննարկման տեղի է տվել։ Իսկ ինչ են այս մասին մտածում քաղաքացիները։ Իսկ ինքը կենթանի է հիմա։ Ես այդ կարծիքին եմ, որ պետք չի ազատ արձակել։ Պետք է նստի։ Ես իհարկե մտածում եմ, որ ցմա, այդքան մարդ է մահացել։ Բայց մյուս կողմից էլ, ճիշտ ասած, 20 տարին անց պազակոնը, չէ՞, երևի հասնում է իրան։ Դրա համար մի քիչ նենց նուրբ հարց է շատ։ Եթե ինձ անով մնար այդքան մարդ մահանալու դեպքում, իհարկե ցմա։ Կարծում եմ, որ նա պետք է շարունակի նստել եւ ցմա։ Եթե մարդ ոչռագործություն արել այդքան մարդու կյանքը խլել, թող կան իրավապահ մարմիններ, որոնք իրանք որոշ են դատել մարդուն։ Ինձ պետք է շարունակվի, ինքը մնա։ Դեմ եմ, ասում եմ, պետք է մնա կալանքի տակ։ Չի կարելի ազատել։ Պետք է մնա։ Ցմա դատապարտությամբ դե մնա։ Արժանի ինքը։ Նա մարտահրավերը պետք է մնա Բերտում, այդքան բան։ Երևի պետք է շարունակվի մնա։ Դա հետաքննության գործն է, պետք է պարզաբանի, պարզի կարելի է բաց թողել թե չէ։ Բայց քանի դեռ նրա պատվիրողները դեռ հայտնի չեն, դեռ գործը բացահայտված չէ, կարծում եմ, որ ավելորդ է նրան բաց թողնելը։ Իմ կարծիքով Նայիրի Հունանյանը, նույնիսկ եթե ինչ-որ բան արել է, ինքնքան փոքր անձնավորություն է քաղաքական այդ խաղերի մեջ, այդտեղ ուրիշ ավելի հզոր ուժեր են։ Իսկ ինքը պետք է շարունակի մնալ դատապարտյալի կարգավիճակում։ Ոչ, ազատություն, ազատություն, ազատապետ։ Այդպիսի դահիճին չի կարելի, այդպիսի տականքին, ընդհանրապես երևի ցնմա բանտարկումն էլ ճիշտ չէ, ընդհանրապես պիտի սպանեին, չտակները կախեին ժողովրդի առաջ, դե հիմա եվրոպական բանով այդպես անթոված, պիտի նա ցնմա մնա, ինչ նշանակում 20 տարի նստելա, հետո դուրս գա, ես կոնկրետ ես դեմ եմ։